Ողջույն, եկեք միասին ակտիվացնենք իմ կտրոնները և ցույց տամ նաև ինչպես պետք է կտրոնները ակտիվացնեք։ Սեղմենք մեր մարդուկի նշանին, մտնենք կուպոնը ի կարտի կամ կտրոններ և քարտեր։ Ես ունեմ 15 հատ կտրոններ։ Միջայլոց ասեմ, որ այս կտրոնները իրանք ոչ միայն զեղչային կտրոններ են, այլ նաև մեգա խաղարկությանը մասնակցող կտրոններ են, և մենք հնարավորություն ենք շահելու շատ ու շատ լիքը նվերներ գումարային տեսքով։ Եկեք ակտիվացնենք, սեղմենք ակտիվировать և երկրորդը ակտիվировать։ Հիմա եկեք տեսնենք, որ բաժնի վրա է։ Այն 55% զեղչ է, մազերի խնամքի համար նախատեսված միջոցների վրա։ Երկու հատ այդ բաժնից ունենք։ Երկու հատ ունենք ևս։ Տեսնենք հիմա։ Սա 55% զեղչ է տան խնամքի միջոցների վրա։ Այսպես, հաջորդը, հաջորդ երկու հատը նույնպես ակտիվացնենք։ Հաջորդը 40% զեղչ է առողջության բաժնի վրա։ Սուպեր է։ Հաջորդը նույնպես երկու հատ է, ակտիվировать ենք տալիս և տեսնում ենք 60% զեղչ լոգանքի, ինձ թվում է, գելերի, օճառների և այլնի վրա։ Շատ լավ է։ Հաջորդը եկեք ակտիվировать անենք։ Հաջորդը 50% զեղչ для ухода за кожей из каталога։ Մաշկի խնամքի համար նախատեսված միջոցների վրա է զեղչը։ Ուրեմն հաջորդը մի հատ է։ Ուրեմն ես ունեմ նվեր, любой մատիտ, կամ հոնքերի համար, կամ շրթունքների համար։ Սուպեր է։ Եկեք մի հատ սկրինշոտ անենք, որ մենք ունենք նվեր։ Հաջորդը նույնպես մեկ հատ է։ Սա նույնպես 50% զեղչ է լոգանքի խնամքի միջոցների, հա, մարմնի մաշկի խնամքի միջոցների վրա։ Եկեք էս էլ ակտիվացնենք։ Սա 60% զեղչ է, նույնպես մաշկի խնամքի պարագաների վրա։ Սա էլ։